Բարև ձեզ, ժողովուրդ ջան, ուղիղ եթերով դիմում եմ Շենգավիտի դատավոր Վահագն Մելիքյանին։ Պատվարժան դատարան, վստահաբար այսօր 1 տարի 11 օր է արդեն, ինչ հորինված գործով ձերբակալին եւ երիկամների զղկտման։ Պատվարժան դատարան, ուրեմն 18, մոտավորապես 18 դատական նիստ եւ ոչ մի հարց, ոչ մի հարց քրեական գործ կոչվածից, որը սարքեց գլխիս Ռամիլ Սաֆարով կոչված քննիչը, որին օրը 15 անգամ անիծում եմ, ամբողջ ընտանիքին, մեծ ու փոքր, եղած չեղածով անիծում եմ, էն էլ ինչ բառերով եմ անիծում, որ էլ ասելու չի։ Պատվարժան դատարան։ Ուրեմն, մինչև ձեզ դիմելը, բոլոր գյուղերում, բոլոր փողոցներում վախչափողներ կան։ Ես այսօր ուզում եմ դիմել Շենգավիտի դատարանի հարակից շենքերից որևէ մեկում գոնե մի վախչափող կլինի։ Ուզում եմ հրավիրել դատարան, դատական նիստը սկսվում է ժամը 2-ին, գոնե մի 10-15 րոպե շուտ, իմ կարծիքով վախեցած է դատարանը, վախը չափի, նոր սկսի դատական նիստը։ Իսկ ինչի՞ց է վախեցալ, որովհետև դե ժողովուրդ ջան, մոդա է, չէ՞, ընկե, մեռան, հարություն առան, մեռան, հարություն առան։ 44-օրյա պատերազմի ժամանակ բոլոր ՔՊԱ-ականները, սկսած Աննայից, սկսած Նիկոլից, բոլորը մասնակցեցին պատերազմին, մեռան, հարություն առան, մեռան, հարություն առան։ Ու լուրեր տարածվեցին, որ Մովսես Գեղանգուլյանը հարություն առել։ Դրա համար դատավորը, պատվարժան դատավոր, ես հասկանում եմ, հարգում եմ ձեզ, հարգում եմ ձեզ, իրոք ձեր զգուշավորությունը շատ լավ է։ Բա եթե սա ճիշտ լինի, բայց վստահեցնում եմ, ճիշտ չի, քանի որ մինչև 10 տարեկան, մինչև 10 տարվա մահացածներն են կենդանություն առնում, հարություն առնում, ավելին չեն առնում, այնպես որ դուք վախենալու չունեք։ Գոնե մի անգամ հարց տվեք, թե ինչ եղավ, ոնց եղավ, ինչի համար իմ կյանքից գողացաք առողջ օրերը, ինչի համար։ Հիմա բանը, ուրեմն, ժողովուրդ ջան, չեմ կարա չխոսեմ մի բանի մասին, որը երեկ աչքովս ընկավ, Նիկոլ Փաշինյանի բրիֆինգը։ Այս մարդը ուրիշ բան ու գործ չունի։ Բրիֆինգ, ճեպազրույց, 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 էլի նորից ինչ կար չկար, գցեց Պուտինի ջեբը։ Պուտինի ջեբը, ես ասել եմ, նորից կրկնում եմ։ Նիկոլ, դու Ալլախի նվերն ես Ալիևին, Ալլախը քեզ նվեր ա տվել Ալիևին։ Եթե դու այդքան, ուրեմն 90-ականներին, ժողովուրդ ջան, չկար մի հայկական ընտանիք համարյա, ովքեր հայկական կոշիկը արկղների մեջ չէին բերում Ռուսաստան, վաճառում էին առանց պրոբլեմի։ Նույն ռուսն ա, ոչ մի բան չի փոխվել, ոչ մի բան, երկու աչք, երկու ականջ, մի քիթ, ոչ մի, փոխվել եք դուք, փողով, գումարով, խաբեբաների ձեռը, ազգին դնելով գրավի տակ։ Մի քանի միլիարդ դոլարով դրեցին ազգին գրավի տակ ու սկսեցին թույն սրսկել երեք պետություններից։ Առաջինը կերավ Սաակաշվիլին, հետո Զելենսկին, հետո Նիկոլը, հիմա էլ Տոկաև կոչվածը։ Այս բոլորը փաստորեն բոլորին գումարում ես իրար, այս բոլոր հակառուսներին թվում ա, թե իրանք եսիմ ինչեր են, ու ամեն ինչում մեղավորը Պուտինն ա։ 22 թվին ինչ էին ա, դու որ գնացիր Պրագա, ստորագրեցիր, տալիս ես Ադրբեջանին, Պուտին կար այնտեղ, Լուկաշենկո կար այնտեղ, ով կար այնտեղ, իրանք էին քեզ ստիպե։ Ուրեմն, ժողովուրդ ջան, էս իմ հորինված տուժող կողմը, քանի որ դեմը ընտրություններ էր, որոշել էր ցույց տալ աշխարհին, Գայա Կալասին, Ուրսուլա ֆոն դեր Լայենին, Տրամպին, թե ինքը այնքան քաղաքական գործիչ է, քաղաքական փալաս, հայ ազգի արիւնը ծծած, գողացած, թալանած մի անձնավորություն։ Այնքան հակառուս է, որ ռուսամետները ուզում են իրան վերացնեն։ Այ փալաս, ախր դու ով ես, հենա տեսակ, 1% ձայն էլ չհավաքեց։ Դրա սուտասան խաբեբայությունը 80 միլիարդ դոլարով, մեր բյուջեն 8 միլիարդ է, իրանք չեն գալիս ազգային ժողով, գալիս են ազգային ժողով, որ աշխատեն, բյուջեն սարքեն 80 միլիարդ դոլար։ Այդ ազգային ժողովում ո՞վ է բյուջեն սարքում 80 միլիարդ դոլար։ Հա, Ալեն Սիմոնյանը, այն որ ճաշարան էր բացել ազգային ժողովի հայաթում։ Ալեն Սիմոնյանը իրոք քանի միլիարդ հավաքեցիր, Ալեն Սիմոնյան։ 80 միլիարդ դոլար, էլ ինչ ձևի հոգեկան, էլ ինչ ձևի խաբեբայություն, ցնդաբանություն, դդում, դդում։ Էնպես չի, որ ես ուզում եմ դրանց դեմքը տեսնել, դրանց բոլորի, դրանց ընտանիքի բոլորի տեսնելով Facebook-ում, YouTube-ում, սրտխառնոց եմ ապրում, սրտխառնոց զզվանք, բայց արի մի հատ շատ կարևոր հարց ունեմ քեզ տալու, շատ կարևոր հարց։ Ժողովուրդ ջան, ինչի համար ենք մենք խաբնվում։ Մի հոգի կար, ասում էր, չէ, դե ամեն դեպքում ռուսի հետ ճիշտ է մնալը, հետո էս վերջում, ուրեմն Գեորգի Միրզախայան կոչվածը, Կեմերովի հայ համայնքի նախագահան, օրը մեջ գնում է տարբեր, էլ Նոյան տապան, էլ չգիտեմ որտեղ, 15 տրիլիոն դոլարի հարստություն ունենք։ Այ գետինը մտնես, հերիք չի էս ազգին խաբեք։ Ամենամեծ թրքությունը, այս տականքը, ուրեմն ամբողջ կյանքը ոսկի է մանեգե։ Կեմերովի իրան ընդեղից ոչ թե հեռացրել են, վռնդել են։ Չի կարողացել անգամ անձնագիր ունենա, վռնդել են։ Ու Պուտինն անգե իր այդևից, թե դու ով ես, այ փալաս։ Եկել է ժամանակին 98 թիվներ, երբ էր Արարատ ման էր գալի մասնագետի, որպեսզի տաներ ամբողջ Կեմերովոն ողողված է ոսկով։ Մանեգա, մանեգա, վեգա Պետրոսյան Գագիկի մոտ, որպեսզի տաներ Կեմերովու ոսկու ինչ որ աշխատանք ստեղծեր, պարզվում է, տոմսով տանելու փող էլ չուներ այս մարդը։ Փող պիտի տար, որ տոմս առներ, երկու մասնագետի տաներ հետը։ Իսկի փող էլ չուներ։ Այս ու էս եկել է այս Հայաստանը չճանաչող 15 տրիլիոն դոլարի, 15 տրիլիոն դոլարի մենք հարստություն ունենք։ Վայ գետինը մտնեք, հերիք չի մեղք են էս ազգը, մեղք է, հերիք չի խավ, դու ընդերքը դատարկություն է, գազ էլ ունեք արա, նավթ էլ ունեք, այ վիժվածներ։ 15 տրիլիոնի ես ինչեր ունենք։ Հերիք էլ այդ գնան գան ու խաբեն, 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 խաբեն։ Նիկոլ Փաշինյան նույն ռուսն է, ոչ մի բանով չի փոխվել, փոխվել եք դուք, փոխվել եք դուք, էլի այդ վերջի բրիֆինգի ժամանակ դու թույն սրսկեցիր նորից, ու փաստորեն պարզվում է, քեզ թվում է, թե դու որ խոսում ես, ոչ մեկ չի լսում, հա, որ դու խոսում ես, Ագարակում խոսես, չգիտեմ, Բագրատաշեն խոսես, որտեղ խոսես, ամբողջ աշխարհը դիտումներ ունի, ամբողջ աշխարհը նայում է, էդի նայում է նաև Պուտինը։ Բոլորը հասկացել են, թե դու ով ես։ Երկու երկրների ժողովուրդը իրար հետ լավ հարաբերում են, եթե երկու երկրների պետությունների ղեկավարները գոնե ունենում են ընկերական հարաբերություն։ Դու տնաշեն, էգար, չեգար, առաջին օրը հապ, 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 շան նման սկսեցիր վնգստալ, ու այդ օրվանից ամբողջ աշխարհը տեսավ, որ դու ռուսաֆոբ, հակառուս, թույն ես, որ իսկ գլոխ թույն ես։ Ու այդ առիթից օգտվավ Ալիևը, ասաց սենց նվեր էլ ինձ որտեղից գլի։ Ու մեղավորը բոլորն են բացի քեզանից։ Արդեն սխալվում ես դու։ Ուրեմն հիշի, ամեն տարի մի Food City այդ մեծածախ շուկայում 10-15 հատ ֆուրեր էին կանգնում հայկական խաղողով։ Դամսկի պարճիկ, էզապդուկ, քիշմիշ, ասեմ որ դու հասկանաս։ Ուրեմն այդ դրա վրա էլ է արգելքը դրված։ Էդ էլ չի լինել։ Ամենածանր, ամենադաժան բանը տեսնելու է այս մեր հարգարժան խաղողագործները։ Դու այնքան դու խաղողագործները ոդի ենք անելու, ոդի ենք անելու, համբերի, եւս 2 ամիս, եւ դու չկաս։ Կներեք, ժողովուրդ ջան։